2026 թվականի փետրվարի 9-ին News Armenia-ում կներկայացվի «Գնդապետ Սոս» սերիալի 15-րդ սերիան, որտեղ շարունակվում է Հայաստանի Արցախի ազգային հերոս գնդապետ Սոսի պատմությունը։ Այս անգամ նա տեղափոխվում է ԱՄՆ, որտեղ մարտերը զենքով փոխարինվում են հոգու մտավոր փորձություններով։ Սոսը ցույց է տալիս, որ իսկական ուժը ոչ միայն մարտական հմտություններն են, այլ հայրենիքին սիրո ու ազգային արժեքներին հավատարմությունը։ Սերիալը բացառիկ կերպով համատեղում է հետաքրքիր սյուժետն ու խորագիր կերպարներ։ Գնդապետ Սոսը, մնալով իր սկզբունքներին հավատարիմ, նույնիսկ օտար երկրում, դառնում է իրական նվիրումի քաջության օրինակ։ Անի Մաղաքյանի սցենարը հիանալի կերպով փոխանցում է հերոսի ներքին զգացմունքները, իսկ Հարութ Շատյանի ռեժիսուրան ստեղծում է սթրեսային իրավիճակներ ու հուզական ներգրավվածություն։ Րաֆֆի Ալթունյանի երաժշտությունը հստակ ընդգծում է յուրաքանչյուր տեսարանը։ Դերասանական կազմը նույնպես տպավորիչ է՝ գլխավոր դերում Սոս Կարապետյանը, Անժելա Սարգսյանի ու Գայանե Ասլամազյանի աջակցությամբ, կյանքի են կոչում հերոսներին, ստեղծում համոզիչ կերպարներ։ Յուրաքանչյուր սերիան բացահայտում է ընտանիքի ազգային արժեքները, որոնք միշտ արդիական են։ «Գնդապետ Սոս»ի 15-րդ սերիան կրկին հաստատում է սերիալի բարձր դրամատուրգիան, դիտողին ստիպում է հետևել Սոսի ամեն մի քայլին, ոգեշնչելով հայրենասիրությամբ, ընտանեկան նվիրվածությամբ։